Ես շատ եմ խնդրում հետևել ժամանակին։ Դու գիտեք, որ 2 րոպե է ելույթը։ Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, խոսքի սկզբում միանգամից ուզում եմ ասել, որ որևիցե ասածս գնահատական որպես անձնական չարժե որ ընդունվի, որովհետև ասածս որքան էլ գուցե կոշտ հնչի, վերաբերում է բացառապես հնչեցված գնահատականներին և ոչ միայն այս նախագծի շրջանակներում, այլ հասարակ այս ամբողջ ընթացքում դատաիրավական բարեփոխումների շուրջ որոշ գնահատականների։ Ուրեմն առաջինը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարծիքի հետ կապված, նախ ասեմ, որ միանում եմ պարոն Բադասյանի գնահատականներին կախված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի աշխատանքի արդյունավետության հետ կապված, բայց տեսեք, եթե ազգային ժողովի պատգամավորի կողմից դիտարկվում է, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարծիքը օրինակ կարող է պարտադիր բնույթ ունենալ պատգամավորի քվեարկության համար, դա նշանակում է, որ պատգամավորը ներողություն չի կարդացել սահմանադրությունը և չի կարդացել մասնավորապես կամ կարդացել չի ընկալել այն հատվածը, որ որևիցե մեկի կարծիքը չի կարող պարտադիր բնույթ ունենալ պատգամավորի և այդ թվում այդ կարծիքը հնչեցնող պատգամավորի քվեարկության մասով։ Եթե ուզում եք իմ կողմից շատ գնահատված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարծիքը պարտադիր լինի, դա նշանակում է, որ պետք է ասենք, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն ըստեյության այդ որոշումը կայացնում, որովհետև ասել, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ոնց ասի պատգամավորը, տենց էլ պետք է քվեարկի, ըստեյության նույն բանն է, նշանակում մի հատ մեծ խնդիր կա իմ համար, մեծ ձեզ համար ըստ երևույթի, ոչ այնքան, որ դա հակասահմանադրական է։ Երկրորդը, պարոն Բաբաջանյան, ես ուղղակի որպեսի մեր աշխատանքը գործնական հուն մտնի ի վերջո, եթե նման հեռանկար կա, ակնկալում եմ, որ ձեր բոլոր հնչեցված ուրեմն մասերով դուք համապատասխան առաջարկություններով հանդես կգաք այս նախագծի վերաբերյալ առաջինից երկրորդ ընթերցում, որովհետև թույլ ներողամիտ եղեք, բայց ես կարծում եմ, որ մենք ի վերջո դատական իշխանության վերաբերյալ մեր գնահատականներում կենացների մակարդակից պետք է գանք գործնական առաջարկների և կոնկրետ տեքստ տեքստուալ նախագծի վերաբերյալ առաջարկների մակարդակ, այլապես խոսել կորսված հնարավորությունների, դատական իշխանությունում խայտառակ վիճակի և այլնի վերաբերյալ, ես կարծում եմ, որ դրա համար շատ ջանք և մասնագիտական գիտելիքներ պետք են։ Եվ մի այսպիսի բան էլ ասեմ, էլի եմ ասում, զուտ ավարտում եմ, ներողություն, զուտ ձեր հանրային գործունեությանն վերաբերում անձնական չընդունեք, բայց ես օրինակ չեմ հասկանում, ոնց կարող են նույն մարդը մի կողմից խոսել ուրեմն տարբեր կապերի և արատավորության վերաբերյալ համակարգում, բայց երբ որ մենք մեր գործընկերոջ հանձնաժողովի նախագահի պաշտոնի լիազորությունները դադարեցնելու հարցն էին քննարկում, դուք ես ամբիոնից ըստեյության ասցիք, որ դեմ եք քննարկելու, որտեվ այդ պատգամավորը ձեր բարեկամնա, ձեր ընկերնա, ինչը ըստեյության նշանակում է, որ ակնհայտ դուք հանրային շահը և ձեր պատգամավորական գործունեությունը ստորադասում եք ձեր անձնական շատ ջերմ կապերին։ Շնորհակալություն։ Հարակից զեկուցող պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի